Հայաստանում այսօր նշվում է զինված ուժերի կազմավորման օրը։ Հայաստանի զինված ուժերի 30 տարեկան են։ Այս առիթով վարչապետ Նիկոլ Փաշինյանը հղել է ուղերձ, որում նշվում է, որ Հայաստանն ունենալու է պրոֆեսիոնալ բանակ։ Բանակի օրվա առիթով մի շարք պաշտոնյաներ այցելել են Եռաբլուր, վարչապետն այնտեղ չի այցելել, նրա աշխատակազմից նախապես հայտնել էին, որ Փաշինյանը վարակվել է կորոնավիրուսով։ Եռաբլուրում եղել են փոխվարչապետները, պաշտպանության, արտաքին գործերի և այլ նախարարներ։ Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը չի պատասխանել բանակի մասին լրագրողների հարցերին, այլ պաշտոնյաններ պատասխանել են իրենց ոլորտների մասին հարցերին։ Փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը բանակի բարեփոխումների մասին ասել է, որ հայեցակար կա, բայց թե ինչ են ենթադրում բարեփոխումները հրաժարվել է հայտնել։ Գրիգորյանը անդրադարձել է նաև այլ թեմաների ու նշել, որ Ադրբեջանի հետ երկաթգծերի բացման հարցում առաջընթաց կա։ Նա նաև նշել է, որ Հայաստանում գազը կարող է թանկանալ, սակայն անապահով խավի համար ցակագինը կմնա նույնը։ Թուրքիայի հետ հարաբերությունների մասին խոսել է արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը, նա նշել է, որ 90-ականներին չի եղել տարի, որ կոնտակտների եղած չլինեն Թուրքիայի հետ։ Նրա խոսքով իրենք տրամադրված են տարածաշրջանում խաղաղություն կառուցելուն։ Բանակի օրվա առիթով ուղերձ է հղել նաև նախագահ Արմեն Սարգսյանը, նա ընդգծել է, որ բանակն ու կրթությունը մեր պետականության կարևորագույն հիմնակարերն են, պետք է ունենալ կրթված և հայրենիքի պաշտպանությանն ամեն ինչով պատրաստ քաղաքացի։ Արցախի բնակչության համար էլեկտրաէներգիայի սակագնները մնացել են անփոփոխ, այս մասին որոշումն ընդունել է Արցախի հանրային ծառայությունները և տնտեսական մրցակցությունը կարգավորող հանձնաժողովը։ Բնակիչները վճարելու են սպառած էլեկտրաէներգիայի 25 դրամ կիլովատ-ժամ սակագնով, իսկ չգազաֆիկացված բնակավայրերի բնակիչները 15 դրամ։ Հայաստանում այսօր գրանցվել է կորոնավիրուսով վարակման ամենաբարձր ցուցանիշը, համաճարակի մեկնարկիցի վեր մեկ օրում հաստատվել է վարակման 3536 նոր դեպք, ավանդ դեպք չի արձանագրվել։